Եկական գործը դատարանում է։ Նախաքնննական մարմինը ԱԺ падգամավորի եղբորը Ռոբերտ Ալբերտի Սուքիասյանին մեղադրանքի առաջադրել այն բանի համար, որ նա 2021 թվականի հուլիսի 18-ին Մի խումբ անձանց հետ Ձենքի ղործադրմամբ հասարակության նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով, խուլիգանական մgroupներով հասարակական եւ բարոյականության նորմերի նկատմամբ անթակույց արհամարանքի հողի վրա հասարակական վայրում ուղված դիտավորությամբ կատարել է խուլիգանություն։ Արման Նելսոնի Աբիդյանին մեગાջանկի առաջա դրվել, այն բանի համար որնա 2021 թվականի հուլիսի 18-ին Խմբի գազում բռնությամբ Ձենքի ղործադրմամբ հասարակության նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով խուլիգան Բարոյականության նորմերի նկատմամբ անթակույց են արհամարանքի հողի վրա հասարակական վայրերում ուղագի դիտավորությամբ կատարել է խուլիգանություն Սարգիս Կարենի Աբգարյանին մեղադրյանքի առաջադրվել այն բանի համար որ նա 2021 թվականի հուլիսի 18-ին խմբի գազում բռնության գործադրման հասարակության նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով խուլիգանական մղումներով հասարակության եւ բարոյականության նորմերի նկատմամբ անթակույց նկատ, արհամարանքի հողի աղակ, վրա հասարակական վայրում աղ Ուղագի դիտավորությամբ կատարել է խուլիգանություն Վարազդատ Խաչիկի Գասպարյանին մեղադրյանքի առաջադրվել այն բանի համար որ նա 2021 թվականի հուլիսի 18-ին հասարակության նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով խուլիգանական մղումներով հասարակական եւ բարոյականության նորմերի նկատմամբ անթակույց արհամարանքի հողի վրա հասարակական վայրում ուղագի դիտավորությամբ կատարել է խուլիգանություն Վերակնիչ դատարանը merjelle զինված ուժերի գլխավոր штаബി պետի տեղակալին, պաշտոնյաները շարունակում են մնալ ազգային անվտանգության ծառայության նկուղում։ Հհ վերակնիչ դատարանը merjelle զու գլխավոր штаബി պետի տեղակալ Ստեփան Գալստյանի Պաշտպանների վերաքննիչ բողոքը վերջինիս խափանման միջոց կալանավորումը փոխելու մասով։ Ասել է, թե Ստեփան Գալստյանը կշարունակի մնալ կալանքի տակ։ Ավելին երկու ամիս անց ազգային անվտանգության ծառայության ինչպես նաև հատուկ քնչական ծառայության կողմից կալանավորված բոլոր բացստիճան պաշտոնյաները ծոցմունք չեն տալիս։ Նրանք օկտտվում են իրենց իրավունքից եւ կարող են ծոցմունք տալ կամ չտալ, վերջիննés նախընտրել առայժմ ծոցմունք չտալ։ Ինչպես հայտնի է 2021 թվականի սեպտեմբերի 8-ին կալանավորված ՀՀ Իրավապահների Հովսեփյանը աշտոնավարման տարիներին օրինականացրել է ավելի քան 1 միլիարդ 300 միլիոն դրամ մասնակցել է Ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող մի շարք ընկերությունների կառավարմանը ստացել է առանձնապես խոշոր չափերով 190 միլիոն դրամ կաշառք <a> <a> Աղվան Հովսեփյանը մինչ օրս ծուցում չի տալիս Նույն ամスパ միջ սեպտեմբերի 30-ին դատարանը բավարարել է ազգային անվտանգության ծառայության միշտորթությունը եւ երկու ամսով կանանավորվեցին պաշտպանության նախագին նախարար Դավիթ Տոնոյանը եւ ՊՆ-ի զենք մատակարարող Դավիթ Գալստյանը պ៉ատրոն Դավոն Դավիթ Տոնոյանը եւ Դավիթ Գալստյանը պ៉ատրոն Դավոն եւս ցուցմունք չեն տալիս Տոնոյանն ու Պ៉ատրոն Դավոնն աստում են ռազմամթերքի մատակարարման չարաշահման առնչփող քրեական գործով Ասգենա ըստ աղտանցության ծառայությունը հայտնել է, որ նա ինչպես նաև ռազմամթերք մատակարարած ընկերության տնօրեն Դավիթ Գալստյանը առանձնապես խոշոր չափերի հապշտակություն կերտիկներ, հանրորեն վտանգավոր արարքներ կատարելու համար ձերբակալվել են եւ այդ քրեական գործով մեղադրյալ ներգրավվել։ Խոսքը շուրջ 4.7 միլիոն դոլարի չարաշահման մասին է նախաքնննական մարմնի կողմից հարաբերակված հաղորդագրության մեջ քրեական գործի մանրամասները ներկայացված չեն, միայն նշվում է, որ քրեական հետապնդում է հարուցվել զինված ուժերի նախին եւ ներկա ունների ավելի ուշ կалаնավորվեց զ ու գլխավոր штаби պետի տեղակալ գեներալ լեյտենան ստեփան գալեստյանը, որը եւս ցուցմունք չի տալիս, ստացվում է երկու ամսվա մեջ կалаնավորվել են 4 հայտինի նախկին պաշտոնյաներ, որոնց իրավապահները պահում են 1 տանիքի տակ, կաքեբեի падվալում եւ վերջիններես այս պահին որոշել են լռել։ Նախագահ Սարկսյանին փող կապակցված անկերությունը 7.5 միլիոն եվրոյով գույք է գնել Փարիզի Յելիեսյան դաշտերի մոտ, հետ կայեմը գրում է ՀՀ նախագահ Արմեն Սարգսյանը 9 տարի այդ թվում նախագահ եղած ժամանակ տնորենի պաշտոնে զբաղեցրել ֆրանսիական VHS Tet ընկերությունում, որը 2010 թվականին 7 միլիոն 510 000 եվրոյով երկու միավոր անշարժ գույքի ձեռք բերել Փարիզի Հարուստ թաղամասերից մեկում, 8-րդ շրջանում Ելիեսյան դաշտերի հարևանությամբ։ Այս մասին հայտնում է het.am-ը։ 2010 թվականին Արմեն Սարգսյանի քույրը, բժիշկ Կարինե Սարգսյանը եւ վերջինիս դուստրը Տաթեվիկ Սարգսյանը Փարիզում VHESTHET ընկերությանն հիմնել, սա իր տեսակով քաղաքացիական ընկերություն է, Society Civile, ինչը նշանակում է, այն կոմերցիոն գործունեություն չի ծավալում, Ֆրանսիայում անշարժ գույք դիապետելու եւ կառավարելու համար, որպես կանոն կիրառվում են Society Civile-ի immobilière տիպի ընկերություններ։ Սարգսյանների VH էսթետիկ գործունեության տեսակe նշված Ֆրանսիայում եւ արտասահմանում անշարժ գույքի ձեռքբերումն ու կառավարումը սպասարկումը, վարչական տրամադրումը, سوشիթ սիվիլիթի պիընկերություններին թույլատրվում է գույքը վարչական հանձնել եւ եկամուտ ստանալ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սիրելի ինկերներ, հիմա ինչից եմ ուզում խոսամ։ Ժերժա Քոչայանանական այդ թափթփուկների մասին եմ ուզում խոսամ որ Իրանը իրաց չեղած տեղով հայտարարություններ են անում, որը մեր երկրին վնաս է պատճառում, որը մեր երկրին դեմ է, է էրակ, ու մեր հակառակ տնտեսми կողմին, բարձ, բարև, բարև։ Ուրեմն մեր հակառակ ճամբարը մեր ծննամի երկրի ջրաղացի վրա ջուրը լցնում ու ամեն ինչանում է որ մեր երկրում չլինի խաղաղություն, չլինի հանդարտություն։ Բաժանում են մարդկանց իրանք ասելով որ իրանք միշտ ասում են բաժանում են Քեսեվո հիտակների, մենք չենք բաժանում Քեսեվո հիտակների, իրանք են բաժանում Քեսեվո հիտակների, իրանք ամեն մի քայլով։ Իսքն ինչը վերաբերում է Իշխան Սաղաթելյան հա Սաղաթելյան Իշխան Սաղաթելյան այդ Լիլիպուտ Լիլիպուտին որ ինքը ասում ա ինքը հարցազրույցի ժամանակ ասում էր ես պատերազմի ժամանակ բանը թողեցինք եկանք լավ իրեն ինչներ ոչ լրագրողն ա իրան հարց տալի ոչ էլ լրագրող կա որ իրան հարց տա ոչ էլ ինք այդ հարցին հարցը տալիս ա ու հարցին պատասխանի լավ իշխան մեը բայց իմ կոնկրետ իմ համար է շատ հետաքրքրիր ինքը կրվի ժամանակ որ տարածաշրջանում է եղել ինքը չի ելել իրենքներ ինքը ստումա ես իմ ընկերների հետ բոլորից հարցրել եմ թե քաղաքական այն ճամբարի մարտիկ որտեղ են եղել մարտիկ եղել են որ եղել են այլ ոչ թե իրան ճամբարից եղել են որ էղել են կուսակցական տարբեր ուժի կողմից, բայց որպես կուսակցություն չեմ մասնակցել պատրաստ, միայն մասնակցել են իրան, իրանք իրंचं հայրենիքը պարտքը տալու համար։ Իսկ ինչը վերաբերում ռոբ է Ռոբերտ Քոչարյանին, որ հանդրահայակերան է մոտ 3000 հոգի, հայ, մոտ 3000 հոգի կլիներ, դա ոչ մի բան չի նշանակում։ Մենք բոլորս գիտակցում ենք, որ Կալ Մարտիկ, որ փողոք Ես ունեմ նաև որ Դավտաշենի եւ մասիվներից մեկի ուրեմն մանկապարտեզի տնորենները շատ երեք դիշերե ժամը 4-ans-kes մասիվում եմ ես եղե։ Ես թե վերս ծապտալով չեմ նստում, երեք դիշերե ժամը 4-ans-kes մասիվում եմ եղե, հականատես եմ եղե, թե մանկապարտեզի տնորեն ուհին, տնորեն ուհին վոնսա կազմակերպում ու այդ բաներ կան որ ես իմանքանջում եմ ասել ճիշտնասած